Ստեփան Ավանի դենդրոպարկ տանող ճանապարհին Տորմակ հյուրատունն է, անվանումն էլ հենց Գյուղագարակ գյուղի Տորմակ վանքի պատվին է։ Շատերը առաջին հետ կարդում են մեր հյուրատան մասին, հետո իրենց հետաքրքրում է, թե ինչ է նշանակում Տորմակ, և մենք իրենց համար կամ մեկնաբանում ենք, կամ իրենք ինտերնետով գտնում, տեսնում են, որ այդպիսի վանք կա։ Տորմակավանքն է 5-6-րդ դարերի ձվի շաղախով պատրաստված եկեղեցի է։ Դեռ 2019-ին մասնագիտությամբ իրավաբան Վրույրը որոշեց տան մի հատվածը դարձնել հյուրատուն։ Այս տարիների ընթացքում դենդրոպարկ այցելողների համար Տորմակը դարձավ հարազատ ու ջերմ անկյուն։ Բացման օրվանից մատյան ենք վարում հասկանալու համար, ովքեր եկան, հատկապես որ ամիսներին եկան, ինչ տարիքային խմբի են, քանի որ մեր մոտ յուրահատուկ գիծ ենք հայտնաբերել։ Մեր մոտ ձեղնահարկ կապատերը թեք են, դռները թեք կտրվածքով են, այսինքն ոչ ստանդարտ ինչ-որ իրավիճակներ է, և երբ որ մեր մոտ գալիս են, տեսնում ենք, որ եկողները, օրինակ, վարում են ոչ ստանդարտ, ոչ շատ տարածված մեքենաներ, և այդ շատ հետաքրքիր զուգատիպություն է, որ քեզ մոտ գալիս են քո նմանները, քո հյուրատան նմանները, ովքեր ունեն այդ նույն գուցե իմիջը, գուցե մտածելակերպը։ Սկզբում Վրույրը կառուցեց հյուրատան երկու համարները։ Ժամանակի ընթացքում անհրաժեշտություն դարձավ նոր ավելի մեծ ընտանեկան սենյակը։ Հյուրերը ավելանում էին, սենյակները քիչ էին։ Այս են սենյակում ենք, որը կառուցել ենք ՆԱԲՈ-ի և ԱԿՎԱ ֆեդերացիայի հետ համատեղ ջանքերով։ Եթե նկատեցիք, յուրահատուկ է նրանով, որ երկրորդ հարկում մենք ինչ-որ կիսանկուղի չանք։ Նոր երկհարկանի սենյակի կառուցման համար Վրույրը դիմեց ԱԿՎԱ ֆեդերացիայի և Գերմանիայի բնության պահպանության միության ՆԱԲՈ-ի գյուղական տուրիզմի զարգացման ծրագրին։ Տրամադրված դրամաշնորի միջոցով կառուցեց դիզայներական հետաքրքիր լուծումներով երկհարկանի սենյակը։ Երրորդ սենյակի գաղափարը առաջացավ այն ժամանակ, երբ որ մեր մոտ ուզում էին գալ երեք ընտանիքներով, անձի հաշվով մենք կարողանում էինք այդ մարդկանց տեղավորել, բայց սենյակի առանձնացված սենյակների խնդիր ունեինք, և բոլոր այդ տեսակ հաճախորդներին մենք ուղղակի կորցնում էինք, որոշեցինք, որ անպայման մեզ պետք է նաև երրորդ առանձնացված սենյակը ունենալ, որպեսզի կարողանանք խմբերի ընդունել։ Եվ գաղափարը շուտվանից կար, ճիշտ ասած չգիտեմ էլ գաղափարը կյանքի կկոչեինք, թե այդպես անհրաժեշտությունը միշտ կշեշտեինք, եթե չլիներ ՆԱԲՈ-ի և ԱԿՎԱ ֆեդերացիայի այս ծրագիրը, որը վերջնական ամրապնդեց, որ այո, սա պետք է անել ու բարեցինք։ Եթե չլինեին, չգիտեմ, գուցե այդպես գաղափար մնար։ Հյուրատան ամենաակտիվ շրջանը սոճիների փոշոտման ժամանակ է։ Այստեղի անտառներում մարտադրվում են ֆիտոնցիդ նյութեր, որոնք կազդուրիչ են շնչառական ուղիների հիվանդությունների դեպքում։ Առաջարկում ենք տուր դեպի սար։ Մենք ֆերմա ունենք, և կենդանիները մայիսից սկսած մինչև նոյեմբեր ամիսը գտնվում են սարում, օրական երկու անգամ մեքենան բարձրանում ասար և իջնում է, և մեզ մոտ գիշերողները հնարավորություն ունեն օգտվելու այդ անվճար տուրից, սարի մեքենայի հետ գնալ, տեսնել սարի առօրյան, այնտեղ զբոսնել, հիասքանչ տեսարան է, համայնապատկերն է, շատ լավը, և սարի ավտոյի հետ վերադառնալ հյուրատուն։ Տորմակ հյուրատունը ընտանեկան անմիջականություն ու ձգողականություն ունի, այստեղ եկող հյուրերը վերադառնում են ամեն տարի։